Փետրվարի 28-ին տեղի ունեցավ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Դինամո մարզական հասարակական գազམ་կերպության արտահերթ ընթանուր ժողովը։ Ներկային Ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության պետ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը, Ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանը, ոստիկանության կոլեգիայի անդամներ Դինամո մարզական հասարակական գազམ་կերպության ղեկավարությունը, Դինամոյական անվանի մարզիկներ ու մարզիշներ։ Օրակարգում ներառված հարցերի վերաբերյալ զեկույցից եւ քննարկումից հետո Դինամո մարզական հասարակական գազագերբության խորհրդի անդամները գազագերբության ղեկավար ընտրեցին ոստիկանության պետ Արամ Հովանիսյանին։ Այնուհետև գազագերբության ղեկավարի առաջին տեղակալ ընտրվեց ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Գենդա պետ Արբեն Մկրճյանը։ Արտահերտ ընթանուր ժողովի ընթացքում ընտրվեցին նաև գազագերբության խորհրդի 22 անդամները։ Արամ Հովանիսյանը շնորակալություն հայտնեց վստահության համար համատեղ աշխատելու պատրաստակամություն հայտնելով։ Ոստիկանության պետի անվանի մարզիկներին ու վաստակ Այս շատ մարզիչներին շնորակալություն հայտնես ոչ միայն Դինամո մարզական հասարակական կազմակերպության, այլև Հայաստանի անոն միջազգային հարթակներում բարձր պահելու համար։ Ելույթ ունեցավ նաև ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանը, նախ շնորհավորեց Արամ Հովանիսյանին՝ մաղթելով բեղնավոր աշխատանք։ Այնուհետև անդրադարձավ մարզական բնակավարում կազմակերպության դերի կարևորությանը, ընդգծելով միշար կողություններ։ Արտահերտ ընթանուր ժողովի ավարտին ֆիզիկական կultուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի ռեկտոր Դավիթ Աราม Հովանեսյանին եւ Արմեն Մկրտչյանին )"><span style="font-size: 1.2em;">պարգեւատրեց ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի հիմնադիր ռեկտոր Հայկ Փարսադանյանի անվան ոսկե մեդալներով։ Այնուհետև Դինամո մարզական հասարակական կազմակերպության ու ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի միջև կնքվեց համագործակցության հուշագիր, որը ստորագրեցին Աราม Հովանեսյանն ու Դավիթ Խիթարյանը։